Մեր մասին ոչ մեկ թող չմտածի, արդեն ամեն մեկը իր բալիկի։ Ամեն ինչ լավ է ինքը։ Ինչպես։ Ես պայքարի մասին է ասում, էլ մասին չթող չողբան լաս լինեն, այլ գործ անեն, իրանց բալիկների մասին մտածեն։ Ախպես դուս եք։ Դատապարտյալների մի բան դանոցի նորմալ են պայմանները։ Շատ լավ, վերաբերմունքը ընտի։ Այն ինքը չեմ ուզում գործել։ Եկել ենք ողջունելու այս դրոշներով և հայրիկի 50-ամյակը շնորհավորելու։ Ձեր հորեղբոր 50-ամյակն էլ անազատության մեջ լրացավ, այո, լիպարի։ Այո։ Եվս մի քանի օր լավ կլիներ, որ ինքը մնալ Երևանի բժշկական կենտրոնում, հատկապես հաշվի առնելով, թե ինչ մասնագիտական բժշկության կարիք ունի ինքը, բայց ամեն դեպքում բժիշկներն են երևի որոշել, այդպես հարմար գտել, չգիտեմ, բայց իմ կարծիքով ճիշտ կլիներ եւս մի քանի օր մնալ։ Առավոտյան հատեսակցել ենք, զրուցել ենք, լավ էր վիճակը, շնորհավորել եմ այսօր իր ծննդյան օրներ, 50-ամյակը նշեց, հոբելյանական, ինքը այսպես է ասում, հա, մեծ հաշվով որևէ տարբերություն չի տեսնում, որտեղ կլինի, ինք ասում է, ես գտնում եմ իմ հող ու ջրի վրա, որտեղ էլ որ լինեմ, ինձ համար միևնույնն է, ես ինձ շատ լավ եմ զգում և շարունակում եմ կրել այն գաղափարները, որի համար մեզ համար դա նվիրական պայքար է, որի համար մենք սկսել ենք։